Իվիրյան, նախ դիտարկումները այս դատական նիստի վերաբերյալ փաստորեն հայցապահանջի վաղեմության ժամկետի հարցով միջնորդություն ներկայացրի, կարավել կմանրամասնեք եւ ակնկալիքները դատարանից։ Շնորհակալություն, ինչպես նաեւ նախորդ դատական նիստի ընթացքում ես նշեցի, որ կախված դատարանի կողմից կայացվելի որոշումից մենք մեր հետագա դատավարական գործողությունները կիրականացնենք, այսօրվա դատական նիստում մենք ենք իրականացրեցինք մեր այդ դատավարական գործողությունները, մասնավորապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ դատարանը թույլատրել է հայցի առարկայի փոփոխությունը, մեր կոմից ներկայացված միջնորդություն, որպեսզի կիրառվի հայցային վաղամության և հայցը մերժվի հայցային վաղամության ժամկետը լրացած լինելու հիմքով։ Նշեմ, որ մենք գտնում ենք իրավական տեսանկյունից, որ քանի որ տեղի ունեցել հայցի առարկայի փոփոխություն, այսինքն փոխանիվել է նոր հայցի առարկայով, տվյալ դեպքում օրենսդիրը սահմանել է նմանատիպ պահանջների համար մեկ ամսյա ժամկետ, և մեկ ամսյա ժամկետը արդենից լրացած է։ Ինչպիսի պայմաններում գտնում եմ, որ դատարանը պետք է մեր միջնորդությունը բավարարի, կիրառի հայցային վաղամության ժամկետի հիմքով, այսինքն կիրառի մեր միջնորդությունը բավարարի, կիրառի հայցային վաղամություն և հայցը մերժի հայցային վաղամության ժամկետը լրանալու այդ հիմնավորումը։ Շնորհակալ եմ։